2008 թվականի մարտի 1-ին Իրքվեի համար պայքարում զոհված Գոր Քլոյանի ընտանիքն այսօր 5 տարի անց դժվարությամբ է խոսում այդ ողբերգության մասին։ Գորի հայրը Սարգիս Քլոյանը օրը սկսում է ընդդիմադիր թերթեր ընթերցելով։ Թեև փետրվարի 18-ի նախագահի ընտրությունների արդյունքներից նրա հիասթափությունը մեծ է, սակայն դեռ հույսը չի կորցրել, որ Ռաֆի Հովանիսյանը տեր կկանգնի իր ստացած ձայներին և կհասնի իշխանապողության։ Եթե բոլոր քաղաքական ուժերը համախմբվեն և Ռաֆի Հովանիսյանը կոնկրետ առաջարկանի, ասի մենք գնալու ենք իշխանապողության, և ՀԱԿ-ը և մյուս քաղաքական ուժերը իմ կարծիքով կմիանան այդ հայտարարությունից հետո։ Նա համոզված է, որ միայն իշխանապողությունից հետո մարտի 1-ի 10 զոհերի իրական մեղավորները կպատժվեն։ Ամեն անգամ 28-ամյա որդու ողբերգական մահվան մասին խոսելիս հայրը նույն վիշտն է վերապրում։ Նրա խոսքերով ինքն էլ չի զգացել, թե ինչպես է մարտի 1-ին հայտնվել այն վայրում, որտեղ որդին գնդակահարվել է Չերյոմուխա 7 տեսակի զենքից, որը այդ օրը միայն ոստիկանների ձեռքին է եղել։ Կամրջի մոտ մի փոքր այրան լճակ տեսա, ոնց որ մեկին ստիպեր ասել, հլը կանգնի ինչ այրան լճակ է։ Ես կանգնեցի այդ այրան լճակի վրա, բայց հետագայում պարզվեց, հատուկ քնչական ծառայություն հետ գնացինք այդ տեղը ցույց տվեցի, պարզվեց, որ դա իմ տղայի այրան լճակն է։ Գոր Քլոյանի մայրը տիկին ազատուհին որդուն ամեն օր է հիշում։ Չի մոռանում նաև 2008 թվականի մարտի 1-ը, թե ինչ զգացողությամբ որդու հետևից փակեց դուռը։ Ես նեղվեցի, ասի ցավը տանեմ, ասի վախենում եմ, մի գնա։ Ի տարբերություն Գոր Քլոյանի ծնողների, որոնք այսօր ապրում են իրենց որդու երեխաների համար, 23-ամյա Տիգրան Խաչատրյանի մայրը որդուց միայն հիշողություններ ունի։ Իրա բառը, որ տուն չմտած, «Մամ ջան», շատ սիրով լցված տղա է, շատ ջերմ է բոլորի հանդեպ։ Փետրվարի 18-ի ընտրություններից հետո Տիկին Հովանիսյանի հիասթափությունն իշխանություններից էլ ավելի խորացավ։ Միանշանակ Ռաֆին հաղթելա։ Ես գտնում եմ, որ Ռաֆին պետք է տեր կանգնի իր ձայներին։ Մարտի 1-ին 10 զոհերի ընտանիքներն արդեն 5-րդ անգամ կհանդիպեն նույն վայրում՝ Միասնիկյանի արձանի մոտ, որտեղ, ինչպես ասում են, ընդհատվել է իրենց երազը։ Տաթևիկ Ազիզբեկյան, Արթուր Ղահրամանյան, IPV